Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, մեզ հետևող սիրելի քաղաքացիներ։ Մեր օրերում fake news-ը սպանում է, եւ ես ասում եմ, սա ամենաուղիղ իմաստով։ Անցյալ շաբաթ ԵԽԽՎ-ում հերթական անգամ քննարկվում էր մեդիայի դերը կրիզիսային իրավիճակներում եւ գրեթե բոլոր անդամ պետությունները մատնանշում էին, թե COVID-19-ի վերաբերող բոլոր fake news-երը ինչ ազդեցություն են ունեցել հանրային առողջության գործում։ Եվ ես ցավով եմ նշում, որ Հայաստանը բացառություն չի կազմում։ Օրինակ ընդդիմության կողմից կամ գուցե օթում ըստ օթում կախված լուրերի ընդդիմության կողմից ֆինանսավորվող ֆեյքային լրատվական էջերի կողմից հազարավոր ապատեղեկատվական հոդվածներ են տպագրվել տարբեր վակցինաների եւ կոവിഡ്-ի ազդեցության վերաբերյալ։ Եվ ես կոչ եմ անում գրքին մեր հանրությանը հաշվի առնելով այն նոր իրավիճակը, որում ենք գտնվում ենք կոവിഡ്-19 համավարակի վերաբերյալ, շատ զգուշորեն մոտենալ ցանկացած տեղեկատվությանը, որոնք նրանք փորձեն հրամցնել հասարակությանը։ Սա մեկ։ Երկրորդը, ես ուզում եմ խոսել այս օրենքի մասին եւ պարզապես ամրագրել այն, որ մենք ընդամենը արդիականացրել ենք օրենքը։ Եթե միջև այս պահը հղում էր արվում անանուն աղբյուրներին եւ պատասխանատվություն էր կրում լրատվականը, այս դեպքում, երբ որ մենք գործ ունենք նոր մեդիահարթակների հետ եւ օրինակ մի լրատվական կարող է օրինակ fake edge բացել Telegram-ում եւ ամեն անգամ արժանապատվորեն հղում անել այդ fake edge-ին եւ ասել, որ ահա տեսեք, գնացեք, ստուգեք, սա այդ fake edge-ն է ասում եւ ես արժանապատվորեն հղում եմ արել եւ ոչ մի օրենք չեմ խախտել, այս պարագայում դա այլևս հնարավոր չի լինելու եւ բոլոր լրատվականները պարտավոր են հարգել այս սկզբունքը, հարգել այս օրենքը եւ այնուամենայնիվ չփորձել շրջանցել օրենքը։ Պատասխանատվություն կրելու են եւ այսպիսին է երողությունը։ Եվ ես իհարկե ժամանակ չեմ ունենա, բայց ես ուզում եմ կրկին ասել, որ ես կարծում եմ այս բնական ֆիլտրը, մեդիա գրագիտությունը մեր քաղաքացիները արդեն իսկ սկսել են կիրառել եւ ակիրարել եւ հրաժարվել այն տեսակ լրատվականներից, որոնք բացի աղբից ոչ մի բան չեն հրամցնում։ Շնորհակալություն։